Երբ մի քանի շաբաթ առաջ այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանը որոշեց տեկտոնիկ ոճի պարի շարժումներ հիշեցնող գործողություններով նկարագրել քիվեստյան բանակցությունները եւ դարձավ տիկտոկյան աստղ, ես մտածում էի էլ ոչ մի բանի վրա չեմ զարմանա։ Բայց այսօր Նիկոլ Փաշինյանը որոշեց բառից բուն իմաստով պարել Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի ամբիոնից, ընդ որում ինքը պատկերացնում էր, որ իր ձեռքում կտրած գլուխ է, մարմնի այլ մասեր, դե մարդու ներաշխարհի մասին մեկնաբանություններ ես չեմ անի, մեր քաղաքացիները դա շատ լավ գիտեն։ Փաշինյանը ամեն ինչ է անում, հեծանիվ է քշում, ադնակլասնիկի ստատուսները հավաքում է իրար գլուխ, համարում է, որ գաղափարախոսություն է գեներացրել, պոդկաստ է անում, անում է ամեն ինչ, բացի իր խոստացածից, չի հրապարակում բանակցային փաթեթները։ Ես ուզում եմ հասկանալ, մարդ, որը պատրաստ էր Հայաստանի Հանրապետության ստրատեգիական ռեզերվը, պատրաստ էր որն է հրապարակել է կառավարության նիստին, դա գաղտնիք չէր համարում, ստեղ ինքը գաղտնիք է տեսնում։ Ճաշ եփելը իրանց, քնել զարթնելը, սափրվելը ցույց են տալիս, այն ինչ որ ժողովուրդը պիտի իմանա, չեն ուզում ցուցադրեն։ Կարծում եմ հիմնավոր կասկած կա, որ դուք պարզապես վախենում եք, որ երբ որ հրապարակվեն բանակցային փաթեթները, էլ այդ բոյի սուտ չեք կարողանա հորինեք, որպեսզի ձեզ արդարացնեք, բայց մի կասկածեք ինքներդ ձեր վրա, դուք ցանկացած սուտ կարող եք հորինել։ Նույն ճակատագրին են նաև արժանացել 44-օրյայի հետաքննությունը իրականացնող պառլամենտական հանձնաժողովը, որը ինքնին աբսուրդ էր, որովհետև երբ մեղավորները քննում են հանցագործությունը, դա ինքն իրանով աբսուրդ է, բայց ամեն դեպքում դա օրենքի պահանջ է, հրապարակեք, թե ձեզ մենակ շոուն էր հետաքրքրում, որ կարողանաք հայոց բանակի վրա գցեք 44-օրյայի պարտության մեղքը, նախկինների վրա գցեք, հաջորդը ինչ եք անելու, ասելու եք Լուսինը առաջին տան մեջ էր, կամ այդ ոճի մի ինչ-որ աբսուրդներ ներկայացրեք։ Թե կարող է հանկարծ պարզվի, որ 44-օրյայի ընթացքում, եթե մեր սպառազինությունների պլանը չփոխեիք ու հոպեր առնեիք, ԱԹՍ-ներ առնեիք, սելֆի սուերի փոխարեն, ապա արդյունքը այլ կլիներ։ Թե կարող է Իսկանդերի կիրառումը ճիշտ ժամանակին եւ ճիշտ տեղում այլ արդյունքի բերեր։ Չնայած դժվար դուք վերջապես հանդգնություն ունենաք դա հրապարակելու։ Ինչ եմ ես ակնկալում մարդկանցից, ովքեր 44-օրյա պատերազմի զոհերի ամբողջական անվանական ցանկը մինչ օրս չեն հրապարակել։ Չնայած բոլորը, այստեղ նստածներից մեծ մասը քառօրյայի զոհերի թիվը 100 էիք ներկայացնում, չնայած մենք անվանական 75 զոհերը ներկայացրել էինք։ Վերջում խորհուրդ բոլորիդ. ինքնախոստովանական ցուցմունքը մեղմացնում է պատիժը։ Ավել լավ է իմ նշած փաստաթղթերը հրապարակեք, չնայած ձեր պատիժը նենց մեծ է, որ մեղմացնես, չմեղմացնես։ Տիգրան Աբրամյան, Մոնտե Կարլո չէր, բան էր, Բադեն էր, պարոն Ալեքսյան, մի խառնեք։ Տիգրան Աբրամյան։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանում տեղի ունեցող Լռություն, լռություն, պարոն Ալեքսյան, լռություն։ Ասում են, որ բանակից թռած չլինի, պարոն Հարգելի գործընկերներ, լռություն։ Պարոն Մամիջանյան, լռություն։ Նախ էս չէ, էգ, երկրորդն էլ 8 անգամ 2-ի 10-ի լռություն։ Պարոն Աբրահամյան, խնդրեմ։